Իդեպ այսօր հայտնի դարձավ, որ Վալերի Օսիպյանը հերթական անգամ ազատվել է աշխատանքից։ Այս անգամ սեփական դիմումի համաձայն հեռացել է վարչապետի գլխավոր խորհրդականի պաշտոնից։ Նկատենք, բավական ուշագրավ պաշտոնաթողություն է։ Վալերի Օսիպյանը հասարակությանը հայտնի է ոստիկանության համակարգում իր տարիների աշխատանքով։ Մինչև հեղափոխությունը նա համակարգում տարբեր պաշտոններ է զբաղեցրել, եղել է Վաշտի հրամանատար, Գնդի հրամանատար, Երևանի Վարչության հասարակական անվտանգության բաժնի պետ, Երևանի Վարչության պետի տեղակալ, սակայն հասարակությանն ավելի շատ հայտնի էր որպես հանրահավաքների ժամանակ հասարակական կարգը պաշտպանող, իսկ հանրային ընկալման մեջ միտինգ ցրող ոստիկան։ Հեղափոխությունից անմիջապես հետո նա նշանակվեց Հայաստանի ոստիկանապետ։ Նիկոլ Փաշինյանն այդ նշանակումը սիմվոլիկ նշանակությամբ բացատրեց. Հեղափոխությունից առաջ մենք, դուք և Վալերի Օսիպյանը գտնվում էինք փշալարերի տարբեր կողմերում։ Այս որոշումից հետո բոլորս պետք է նույն կողմում հայտնվենք, պետք է փորձենք Հայաստանից վերացնել փշալարերի կուլտուրան։ Կյանքը ցույց տվեց, սակայն, որ Օսիպյանն այդպես էլ չհաստատվեց բարիկադի այն կողմում, որտեղ Փաշինյանն է։ Օսիպյանի հեռացումը ոստիկանապետի պաշտոնից համեմատաբար անաղմուկ անցավ։ Հասարակության ուշադրությունն իր վրա էր սևեռել ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենն իր քաղաքական հայտարարությամբ։ Իսկ ահա Օսիպյանը նշանակվեց վարչապետի գլխավոր խորհրդական։ Նախկին ոստիկանապետի հարցը պիտի որ փակված համարվեր, բայց արի ուտես, որ հենց այդ օրերին սկսեցին շշուկներ տարածվել, թե Օսիպյանը չի պատրաստվում աշխատել այդ պաշտոնում։ Հետո հաղորդագրություն եղավ նրա արձագուրդ մեկնելու մասին, իսկ այսօր արդեն աշխատանքից ազատման։ Որն է այս տարօրինակ պաշտոնաթողության պատճառը։ Ինչու Օսիպյանը հեռացավ գլխավոր խորհրդականի պաշտոնից։ Պատճառը շրջանառվող լուրերն են պաշտոնավարման ընթացքում նրա ձեռքբերած բնակարանների և թանկարժեք մեքենայի մասին, թե այլ պատճառներ կան։ Զորօրինակ անհամաձայնությունը վարչապետի կոմից վարվող քաղաքականության ու գործելավոճի հետ։ Իսկ հնարավոր է, որ նրա ստորագրությունը հայտնվի երկրորդ նախագահի կողմնակիցների բաց հայտարարության տակ, կամ հնարավոր է, որ առաջիկայում Օսիպյանը հայտնվի քաղաքական պայքարի մեջ, ասենք միտինգավորի կարգավիճակում, ասում են երբեք, միասա երբեք։ Իդեպ, ոստիկանապետի պաշտոնը թողնելիս նա հայտարարել էր, թե պատճառների մասին կխոսի ավելի ուշ, կարծես թե այդ ուշը արդեն մոտեցել է։ Լավ, մնացեք։